Հայաստանի եւ Ադրբեջանի միջև մինչև տարեվերջ խաղաղության համաձայնագրի ստորագրման հավանականությունը 50-50 է։ Այս մասին ասել է Կարնեգի հիմնադրամի ավագ փորձագետ Թոմաս Դևալը։ Ես ենթադրում եմ, որ այստեղ երկու մեծ հարց կա։ Առաջինը, արդյոք կարելի է համաձայնություն ձեռք բերել, եւ երկրորդը, որքանով է այն կայուն։ Կարծում եմ, դա 50-50 է, երբ խոսքն այս տարի համաձայնության ձեռք բերելու մասին է, նշել է Դևալը։ Ըստ փորձագետի, թեև մինչ այս որոշակի առաջընթաց նկատվել է օրինակ անցած տարի, Ադրբեջանը որոշակի հայ բանտարկյալների է ազատ արձակել, Հայաստանը վետո չի կիրառել և թույլ է տվել Բաքվում անցկացնել COP 29 գագաթնաժողովը, որոշ չափով առաջ է շարժվել նաև սահմանազատման հարցը, բայց Բաքուն այժմ նոր նախապայման է առաջ քաշում Հայաստանի սահմանադրության փոփոխությունը, և դա շատ բարդ հարց է Երևանի համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանտա Պաուերը ժամանել է Երևան։ Նշվում է, որ այս ընթացքում նա կհանդիպի պետական պաշտոնյաների, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների, ԶԼՄ-ների և գործարար ոլորտի առաջնորդների հետ։ Սամանտա Պաուերը X-ի իրեջում անդրադարձ է կատարել Հայաստանայցին։ «Ինձ համար մեծ պատիվ է վերադառնալ Հայաստան, վերջին տարվա ընթացքում սա իմ երկրորդ այցելությունն է. Ակնկալում եմ այս այցի ընթացքում օգտագործել համագործակցության խորացման հնարավորությունը»,» գրել է Սամանտա Պաուերը։ Ալիևի սիրտը հիմա ամբողջովին ադրբեջանացված, ադրբեջանցիներով բնակեցված Արցախ է ուզում։ Թուրքական պետությունների ղեկավարների հավաքին Շուշիում հայտարարեց, թե միտք ունի մինչև տարվա վերջ 20,000 ադրբեջանցի բնակեցնել Ղարաբաղում։ Շարունակելով Ալիևի ասեղը թելել արտգործնախարար Բայրամովա, Վերնստին պնդեց, Հայաստանը պետք է հրաժարվի Լեռնային Ղարաբաղի հետ միավորվելու մասին սահմանադրական հղումներից։ Իրական խաղաղության պայմանագրի բանալին Ադրբեջանի նկատմամբ Հայաստանի տարածքային պահանջների դադարեցումն է։ Բայց նրանց ախորժակն այստեղ չի փակվում։ Ալիևը պահանջների ընդլայնված ցանկով սեղանին է դրել ձևակերպմամբ արևմտյան ադրբեջանցիների վերաբնակեցման հարցը։ Միտք ունի մինչև 300,000 ադրբեջանցի բերել ու բնակեցնել Սյունիքում, Վայոց ձորում ու Արարատում։ Ավելին, այս հարցով սահմանադրական ամրագրումներ է պահանջում, ձևակերպում է առաջին արևմտյան ադրբեջանցիների անվտանգության ապահովում օտարերկրյա միջնորդական առաքելության երաշխավորմամբ Հայաստանում։ Ասում է, պետք է տեղակայվեն զինված ուժեր այն երկրից, որը դաշնակից է Ադրբեջանին ու վստահություն է վայելում։ Ասում են, այն երկիրը, որին վստահում է արևմտյան Ադրբեջանի համայնքը։ Դե պարզա Թուրքիա, չգիտեմ, Պակիստան, ասում է, պետք է ինչ-որ պայքար կսած այդ ադրբեջանցիներ իրանք ունենան զինված ստորաբաժաններ, այդ նոր են սկսել ասել, այն որում դա նոր են սկսել ասել, որ համաձայնության պայմանների մեջ լինի։ Նոր համաձայնության մեջ դրա մասին նշվի։ Երկրորդ Ալիևը կրթական իրավունքել է ուզում, ասում է, արևմտյան ադրբեջանցիները պիտի կարողանան ադրբեջաներենով կրթություն ստանալ։ Սա պարզապես Հայաստանն օկուպացնելու քաղաքականություն է, ասում է Արման Թաթոյանը։ Դա հումանիտար խողի ներքո տեղի ունենում Հայաստանի զատման ծրագրի նախաձեռնության, որովհետև իրականում ինչի հումանիտար, իբր մարդկանց վերադարձ, չգիտեմ, այնտեղ հումանիտար հարցեր էին, բայց իրականում, եթեք ինչ պահանջներ են ներկայացնում, անվտանգությունը պետք է ապահովի միջազգային առաքելություն, հետո ինչ որ պահից սկսած պետք է լինեն այդ ադրբեջանցիները, իրենք ունենան իրենց զինված ստորաբաժանումները, ադրբեջաներենով կրթության իրավունք։ Գիտեք, այս վերադարձի ծրագիրը, այսպես կոչված վերաբնակեցման, այդ վերադարձի մեծ հայեցակարգ ծրագրի մաս է կազմում, իսկ այդ հայեցակարգը հաստատել է հենց Ադրբեջանի նախագահը։ Բաքվի այսպես կոչված ժողովրդագրության քաղաքականությունը դեմ է նաև Իրանը։ Մեկ անգամ չէ, որ պաշտոնական Թեհրանը հայտարարել է, որ դեմ է, մեջբերում եմ ցանկացած նախագծերի և նախաձեռնությունների, որոնք կփոխեն տարածաշրջանի ժողովրդագրությունն ու սահմանները։ Իրանն ի դեպ Արցախի բնիկ հայ բնակչության տեղահանումից հետո չխոսեց ժողովրդագրության փոփոխության մասին, թեկուզ դա կատարեց հենց իր հյուսիսային սահմանին։ Թեհրանի հռետորաբանությունը խստացավ այն բանից հետո, երբ Ալիևի հետ հանդիպումից հետո վերադառնալիս կործանվեց Իրանի նախագահի և արտգործնախարարի ինքնաթիռը։ Ալիևի այս նկարտումն ըստ մասնագետի այն է, ինչ նա արեց Արցախի նկատմամբ՝ էթնիկ զտման նպատակով նախ Արցախը մեկուսացրին այսպես կոչված էկոակտիվիստներով, հետո ադրբեջանական անցակետ տեղադրեցին, արգելափակելով ճանապարհները, հետո էլ եղավ զինված հարձակումը։
ԱՄՆ Եվրոպական հրամանատարությունը X սոցկայքում հրապարակել է լուսանկար, անդրադառնալով հուլիսի 15-ից 24-ը Հայաստանում կայանալիք համատեղ հայ-ամերիկյան զորավարժություններին։ Հայաստանն ու ԱՄՆ-ն արծիվ գործընկեր 2024-ի շրջանակում հուլիսի 15-ից 24-ը կմիավորեն ուժերը Հայաստանում։ Խաղաղապահական հմտությունների կատարելագործում հրետանային պատրաստության կայունության ուսուցման և զենքի ճանաչման միջոցով։ Ավելի ամուր գործընկերության կառուցում հանուն համաշխարհային անվտանգության գրված է լուսանկարինքից։ Բելգրադի մարզում հարձակման է ենթարկվել Ֆրոլովո քաղաքի էլեկտրական ենթակայանը և Դոնի Կալաչ քաղաքում գտնվող նավթի պահեստը, հայտնել է նահանգապետ Անդրեյ Բոչարովը։ Ռուսաստանի Դաշնության հակաօդային պաշտպանության ուժերը և էլեկտրոնային պատերազմի համակարգերը որսացել են անօթաչու թռչող սարքերը, սակայն բեկորների անկումը հրդեհ է առաջացրել, ասել է նա։ Նշվում է, որ Վոլգոգրադի և Աստրախանի օդանավակայանները փակվել են ԱԹՍ-ների հարձակման պատճառով, տրիչքները ժամանակավորապես չեն ընդունվում և չեն ուղարկվում։ Վլադիմիր Պուտինը Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդիի հետ կարճատև հանդիպումից հետո նրան տարել է Նովո Օգարևոյում իր կեցավայրի տարածքում գտնվող ախորը։ Նա Մոդիին ցույց է տվել իր ձիերին, ինչից հետո երկու երկրների ղեկավարները հետևել են հեծյալների ելույթին։ Մոդին շնորհակալություն է հայտնել Պուտինին Նովո Օգարևոյում հանդիպման համար և նրա հետ լուսանկար հրապարակել X սոցիալական ցանցում։ Հնդկաստանի վարչապետը վստահություն է հայտնել, որ Պուտինի հետ իր բանակցություններն ավելի կամրապնդեն Հնդկաստանի և Ռուսաստանի միջև բարեկամությունը։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենն ԱՄՆ կոնգրեսի դեմոկրատական խմբակցությունների ղեկավարության նողված նամակում հայտարարել է, որ մտադիր չէ դուրս գալ ընտրապայքարից և վստահություն է հայտնել հանրապետական մրցակից Դոնալդ Թրամփին հաղթելու հարցում։ Ամերիկացի առաջնորդը նամակի տեքստը հրապարակել է X-ում։ Ինչպես ասվում է նամակում, Սպիտակ տան ղեկավարը, չնայած մամուլում շրջանառվող շահարկումներին, վճռական է մնալ նախընտրական մրցավազքում, հասցնել այն ավարտին և հաղթել Դոնալդ Թրամփին։ «Ես չէի ձգտի վերընտրվել, եթե միանգամայն վստահ չլինեի, որ որևէ մեկից առավել քան հարմար թեկնածու եմ 2024 թվականին Դոնալդ Թրամփին հաղթելու համար», ասել է Բայդենը։ «Պաշտոնապես հայտարարում եմ, ես ավարտեցի իմ սպորտային կարիերան, շնորհակալ եմ իմ հայ ազգին, իմ կողքին լինելու, ոգևորելու համար», Ֆեյսբուքյան իր էջում գրել է ծանրամարտի Եվրոպայի չեմպիոն, արծաթե և կրկնակի բրոնզե մեդալագիր Ռիպսիմե Խուրշուդյանը։ 25 տարի լինել ծանրամարտում և հրաժեշտ տալ այնքան էլ հեշտ չէ, քանի որ ինձանով է սկսվել կանանց ծանրամարտը Հայաստանում։ 25 տարիների ընթացքում ունեցել եմ հաղթանակներ, պարտություններ, վնասվածքներ, բայց ինձ ուժ են տվել իմ ընտանիքի անդամները և իմ հայ ազգը», գրել է Խուրշուդյանը։ National Geographic պարբերականը հրապարակել է հոդված Հայաստանը ներկայացնելով որպես գրավիչ ուղություն զբոսաշրջության ոլորտում։ Հոդվածում Հայաստանը ներկայացվում է որպես հարուստ պատմություն, գեղատեսիլ բնատեսարաններ, կենսունակ մշակութային ավանդույթներ և համեղ խոհանոց ունեցող երկիր։ Հայաստանի ամերիկյան համալսարանի զբոսաշրջության մագիստրոսական վկայագրի ծրագրի ղեկավար Զարա Զեյթունցյանը դրական է գնահատում նման հեղինակավոր պարբերականների անդրադարձները Հայաստանին, հատկապես զբոսաշրջային սեզոնի մեկնարկին։ Ոլորտի խնդիրներից մասնագետն առաջնային առանձնացնում է անվտանգային հարցը։ Եվ շատ երկրների հետ մեր ունեցած լավ դիվանագիտական հարաբերություններին, իրենց կայքերում հատկապես դեսպանությունների, երբ որ դու տեսնում ես այդ զգուշավորության նշանը կամ որոշ տարածքներ չայթելելու, այսպես ասած, իրենց առաջարկները եւ այլն, դա շատ լուրջ ազդում է զբոսաշրջության վրա։ Զեյթունցյանի դիտարկմամբ խնդրի օբյեկտիվ պատճառներից առկայությունը հասկանալի է, բայց այս ուղղությամբ առավել լուրջ աշխատանքների իրականացումը պատասխանատու գերատեսչությունների, այդ թվում արտաքին գործերի նախարարության կողմից, անհրաժեշտություն է։ Պետք է աշխատել այդ երկրների հետ մեր մասին ունեցած պաշտոնական տեղեկատվությունը ավելի հապկացնելու համար։ Մասնագետի կարծիքով մեր երկրում այս ոլորտը զարգանում է, այդ ուղղությամբ աշխատանքներն ինտենսիվ կերպով տարվում են, որոնք երբեմն առաջին հայացքից կարող են նկատելի չլինել, ինչն էլ պայմանավորված է տուրիստական միտումների փոփոխությամբ։ Ի դեպ, ըստ պաշտոնական վիճակագրության 2024 թվականի հունվար-մայիս ամիսներին դեպի Հայաստան այցելությունների թիվը նվազել է համեմատած 2023 թվականի նույն ժամանակահատվածի։ 2023 թվականին Հայաստան ընդհանուր այցելությունների թիվը կազմել է 2,316,666 զբոսաշրջիկ, ինչը աննախադեպ էր վերջին տարիների համար։
Խոզուկին չաղացնել, նոր մորթել, սա նոր տերմինն է, որն օգտագործում են կիբերհանցագործները։ Սկզբում թակարդում հայտնված հաճախորդին գայթակղելու համար նախ նրա անունով էլեկտրոնային դրամապանակ են բացում, հետո խոստանում, որ ինչքան շատ ներդրում կատարեն, այնքան շատ օգուտ կլինի։ Առաջարկում են գումարը ներդնել շատ բարձր օգուտ պատրույքով, ստանալ մեծ եկամուտներ, կոստը դնում է այնպես, որ ամսական կրկնապատկվի գումարը եւ այլն, այսինքն նա տոկոսներ են, որոնք ռեալ կյանքում իրականում գոյություն չունեն։ Երբ հասնում է գումարը կանխիկացնելու պահը, խոչընդոտներ են առաջանում։ Խարդախները հաճախորդին հայտնում են, թե կանոն է խախտել կամ չի վճարել ապահովագրավճարը։ Զգուշացնում են, գումարը չուղարկելու դեպքում կկորցնեն հաշվի եղած ամբողջ գումարը։ Մարդիկ տրվում են մանիպուլյացիաներին ու կրկին գումար ներդնում։ Խոսում են գիտեք ինչ կա, մինչև չգիտեմ, օրինակ $5,000 չասի չեք կարող անել, եթե հենց հիմա ուզում եք անեք, հենց այնտեղ պակասող $2,000 բերեք դրեք, որ կլորանա նոր անեք։ Հետո հենց տնում են այդ գումարը, ասում են, գիտեք, էլի չեք կարող անեք, որտեղ նախ պետք դրանից հարկ մուծեք, դի $800 ավելացնեք, մարդիկ կան տուն են պարկով տնում, մեքենան են պարկով տնում, բանկից կրեդիտ են տնում, որ տնեն։ Երբ հաճախորդը հույսը կորցնում է, որ երբևէ կկարողանան ներդրած գումարները հետ ստանալ, հայտնվում են մարդիկ, որոնք ներկայանում են օտարերկրացի իրավաբաններ ու վկայակոչելով փորձը խոստանում են օգնել, որպես հոնորար արդեն ամեն բան կորցրած անձից պահանջում են $1,000-ից $2,000։ Միջինում մոտապես $10,000 մասին է օգտը, անվանում շատերը պատկով են նաև գումարը վերցնում ներդնելու համար, որովհետև ակնկալում են, որ ենթադրենք մեկ շաբաթում հետ կբերեն այդ փողը, ու բնականաբար հետո ընդգնում են շատ ավելի ծանր վիճակների մեջ։ Ես գիտեմ առնվազն դեպք $250,000, կան մի քանի դեպքեր, որոնք $1,000 ավել են ներդրած եղել։ Ոլորտի մասնագետները զգուշացնում են, սա հստակ սխեմաներով միջազգային կրիմինալ է, ուստի քիչ հավանական է, որ իրավապահներին կհաջողվի բացահայտել խարդախների ինքնությունը։ Ներդրումներ կատարելիս պետք է զգոն լինել խարդախության զոհ չդառնալու համար։ Լարված ու հոգնած վարորդներ, կանգառներում տրանսպորտային փոխադրամիջոցներին երկար սպասող ուղևորներ, վեճ, ծեծ, կրտուկ, հայհոյանք, համացանցում տարածված զավեշտալի տեսանյութերի գլխավոր հերոսները վիճում են մինչև վերջ, անպատվում միմյանց ու նաև հայհոյում։ Երևանի ավտոբուս ընկերության տնօրենը վերջին օրերի տրանսպորտային փոխադրամիջոցներից մեկում տեղի ունեցած միջադեպի մասին է պատմում։ Ուղևորն հարբած է եղել վիճել վարորդի հետ։ Ուղևորը հայհոյել էր տրանսպորտային միջոցի մեջ, վարորդը միջամտել էր, վարորդը գիտարը վերցրել խփել էր։ Տեսագրությունը ամբողջովին դիտել ենք, հասկացել ենք, որ մեր վարորդը այդտեղ մեղավորություն չունի, բայց էլի իրապահովածքի համար ինքը ստացել է նկատողություն։ Մի դեպքում ուղևորն է մեղավոր լինում, մեկ այլ դեպքում վարորդը, ուղևորի վեճի պատճառ կարող է լինել տրանսպորտային փոխադրամիջոցի սահմանված ժամանակից ուշ տեղ հասնելը։ Միջև տարվա վերջ կհամալրի ավտոպարկը, գերբեռնված ուղությունները էլի կհամալրենք ավտոբուսներով, որպիսի այդ վիճակը չլինի։ Բեգլար Կիրակոսյանը վերջին օրերի արտակարգ դեպքին էլ անդրադարձավ, վարորդը ավտովթարից խուսափելու համար փոխել է տրանսպորտի երթևեկության ուղությունը և կտրուկ արգելակել, քաղաքացին վայր ընկելու կոտրել կողոսկրերը։ Ուղևորները կանգնած վիճակում են եղել եւ չբռնված, այդ կինը ընկելա, վրեն ընկելա ծանրակաշ տղամարդ, կոտրվել էր ողը։ Շատ են դեպքերը, երբ վարորդները ուղևորներով լի ավտոբուսով ղեկին ծխում են։ Դիտողություն ուղևորի կողմից դա էլ շատ հաճախ կարող է վեճի առիթ դառնալ։ Տեսել են, որ ծխել են, համապատասխան պատիժ ստացել այդ վարորդը։ Երևանի ավտոբուս ընկերության տնօրենը տեղեկացրեց, որ նման արտակարգ վիճակները կարձանագրվեն օնլայն ռեժիմով, կուսումնասիրվեն ավտոբուսներում տեղակայված տեսախցիկների արձանագրած նյութերը և կկայացվեն համապատասխան որոշումներ։